կտրում են եւ դավաճան են բոլոր նրանք, ովքեր ընդում են, մենք թշնամուն դիմագրավելու հնարավորություն չունենք եւ պետք է հաստվենք։ Տարբեր կայսրություններ, բռնակալներ, շատ ավելի հզոր թշնամիներ պայքարել են Արարատի ստորոտում իր տունը կառուցող հայ ժողովրդի դեմ։ Գուցե ինչ-որ պահ նրանց ստվացել է, որ կարողացել են ծնկի բերել մեզ, բայց հիմա մենք կանգնած ենք մեր հողում, կանգնած ենք թշնամական հարվածներին դիմագրավող մեր պետության մայրաքաղաքի հրապարակում, գտնվում ենք շրջափակման մեջ, բայց կանգուն ենք։ Դիմում եմ Արցախի Հանրապետության մեր հայրենակիցներին։ Սիրելի հայրենակիցներ, ներողություն եմ խնդրում յուրաքանչյուրիցդ, որ դեռ մեր և ձեր ճակատագիրը որոշում են այս թրքահպատակ դավաճանները։ Մեր վճռական ներկայությունը այստեղ պայքարին մեր զինվորագրումը դեռևս բավարար չէ, բայց ապացույցն է, որ դուք մենակ չեք, մայր հայրենիքը ձեռքերը չի լվացել Արցախից, մենք միասին ենք, մեկ բրունց և մեկ ուժ։ Սիրելի հայրենակիցներ, մենք ոչ միայն կարող ենք, այլ պարտավոր ենք շրջելու մեր պատմության այս սև էջը։ Մենք դա պարտական ենք մեր նահատակներին, մեր հերոսներին, մեր վրիժառուներին, բայց նաև մեր զավակներին և ապագա սերունդներին։ Պետք է կրկնեմ այս արտակից այն, ինչ ասել եմ նախորդ տարի այս օրերին։ Կլինենք համարձակ, միասնական, ըմբոստ, չենք խուսափի պատասխանատվության ստանձնելուց, մեզ կհիշեն որպես պատմության անիվը շրջած հաջորդ սերունդներին ապրելու, արարելու հայրենիք փոխանակած սերունդ։ Եթե ոչ, վախտոտի խարանը բոլորի շիրիմների վրա լինելու է, անխտիր։ Հանդուրժելու եք տման ճակատագիրը, ոչ, ուրեմն պայքար, ուրեմն չընկրկենք և չվախենանք թշնամու թվականակից։ Ամեն ինչ վերջացած չէ, սիրելի հայրենակիցներ, գլխավոր կռիվը դեռ առջևում է։ Չնահանջենք մեր արդար պայքարից, համախմբենք, մի կողմ դնենք ուսակցական, քաղաքական, անձնական հարցերը, համախմբենք և դուրս վռնդենք մեր երկրից ներքին թշնամիներին և արտաքին թշնամուն։ Այստեղ է մեր վերածննդի և փրկության ջահը և հույսը։ Պայքար, պայքար հանուն սրբադասված մեր նահատակների, հանուն Հայաստանի, հանուն Արցախի, հանուն հայկական նոր զարթոնքի։ Պայքար, պայքար, պայքար։